Ապրիլի 20-ի առավոտյան հայոց եկեղեցիների զանգերն ավետեցին Սուրբ Հարության տոնն ու Բարի լուրը։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում զատկական Սուրբ Պատարագը մատուցեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Հայրապետական պատարագին մասնակցեցին բազմաթիվ հյուրեր, բարերարներ, ուխտավորներ, մայրավանքի միաբանությունը։ Դեպի Մայր տաճար նորին սրբությանն ուղեկցում էին միաբանական թափորը եւ 4 ամփովանակիրները։ Այս տարի ամենայն հայոց հայրապետի ամփովանին կրում են Աստղիկ բժշկական կենտրոնի տնօրեն Ասատուր Ասատրյանը, Էրեբունի հիվանդանոցի սրտաբանական կենտրոնի ղեկավար Համլետ Հայրապետյանը, Նայիրի եւ Էրեբունի բժշկական կենտրոնների անեսթեզիոլոգիական ծառայությունների ղեկավար Անատոլի Գնունին, Մուրացանի հիվանդանոցի մանկական վիրաբուժական ծառայությունների ղեկավար Նիկոլայ Դալաքյանը։ Բժիշկը չի կարող առանց հավատքի աշխատել։ Ինչ խոսք, դա մեծ պատիվ է այսօր, լինել այսօր այս գեղեցիկ շատ եկեղեցական տոնի օրը Մայրաթոռում եւ նաեւ մասնակցել այս անձամբ այս ծեսին, որպես բժիշկ, որպես վիրաբույժ, որ անընդհատ կյանքի ու մահվան արանքում պայքարում է։ Տոնական պատարագին Սուրբ Էջմիածնի Մայր տաճարը լի էր հավատացյալներով։ Վեհափար Հայրապետին որպես առընթերականներ սպասավորում էին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբաններ Մուշեղ եպիսկոպոս Բաբայանն ու Վարդան եպիսկոպոս Նավասարդյանը։ Հայրապետական Սուրբ Պատարագին ներկա էին Գերագույն հոգևոր խորհրդի անդամներ, Մայրաթոռի բարերարներ, Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների եւ միջազգային կազմակերպությունների ղեկավարներ ու ներկայացուցիչներ, քաղաքական հասարակական գործիչներ։ Քրիստոնեական կարևորագույն տոնը նշելու հայոց հոգևոր կենտրոնում աղոթելու համար Մայրաթոռում են ոչ միայն տեղացիներ։ Չնայած հեռավորությանը եւ խոչընդոտող շատ հանգամանքների, զատկական շաբաթը Սուրբ Էջմիածնում են անցկացնում աշխարհասփյուր հայ համայնքներից եկած եկեղեցասեր նվիրյալներ։ Սպիրկայի համար խիստ կարևոր է եկեղեցին առաքելությունը սպիրկի մեջ։ Սպիրկի մեջ եկեղեցին ոչ միայն մեզի կսորվեցնը լավ քրիստոնյալը, այլ գվավանե մեզի իբրև հայ։ Բոնոս Այրեսի կավուտ ունի 120 դարվա պատմություն եւ 120 դարվա ընթացքին մենք գծած ենք հայ մնալ եւ սերունդներու փոփոխության արժեվ նորեն հայությունը վայել։ Իսկ արտասահմանի հայի համար Սուրբ Էջմիածինը լալը զադիգի շրջանին օրտնություն է։ Մեզ համար շատ մեծ կարևորություն ունի Սուրբ Էջմիածինի մեջ անցնել այս խորհրդավոր օրերը եւ իսկապես օկեվես գլեցվինք գերվերատարնանք մեր երգիրը փոխանցելու համար այս օրտնությունը։ Փառք կտանք Աստծո, որ դարձյալ այս տարի եւս մեզի արիթ դվավ, որ գարենանք Մայրաթոր Սուրբ Էջմիածին այցելել մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Հարության տոնին արդիվ։ Հիսուս Քրիստոս մեզի ինչ գսե թե մի դխրիկ ծեր խավար շրջաններուն, ծեր խավար օրերուն, հավատացեք Աստուծո եւ տեսնեք լույսը Սուրբ Հարությունը։ Եվ այսպես յուրաքանչյուր հայս այս աշխարհի վրա պետք է ապրի աստվածահաճո կյանք, բարեգործե եւ միշտ իր առօրյա կյանքի մեջ ունենա Աստված իր սրտի մեջ։ Շատ կարեւոր է մեր ապրելուն համար եւ այս Սուրբ Հարությունը մեր հավատամքի հիմքն է։ Պիտի հավատանք, որ մահեն վերջ հարություն կա եւ ոչ թե կյանքը կվերջանա մահով, ինչ որ Հիսուս Քրիստոսը մեզի սորվեցնելու համար։ Տիրոջ կյանքն ու մահը 2000 տարի առաջ տեղի ունեցած ցնցող իրադարձությունը մարդկության բնականոն ընթացքին աստվածային միջամտություն էր։ Աստծո մարդացած որդին մահ ընդունեց, ապա հարություն առավ։ Քրիստոսի հարությունից ծնունդ առավ քրիստոնեությունը։ Աստվածային հրաշքը դարձավ քրիստոնեության հիմնաքարը, քրիստոնյաների ապավենն ու ուղեցույցը։ Անձնական կյանքում լինի, ընտանիքի մեջ լինի, թե հավաքական իմաստով մեր ազգի կյանքում պատահած բոլոր դժբախտությունները, փորձությունները, տառապանքները հաղթահարելի են հավատքի ճամփով, զգացական եւ իմացական հավատքի ճամփով։ Հավատքը առանց հարության անհնար է պատկերացնել, որովհետեւ մեր քրիստոնեական հավատքի առանցքը, վեմը, հիմնակարը հարությունն է,
Ուրեմն այս հարության ոգին մեզ համար շատ կարևոր է այսօր, որովհետև մենք այսօր ապրում ենք այդ հարության հավատքը, մեր եկեղեցին, քրիստոնեական եկեղեցին այսօր մեզ հնարավորություն է տվել, որ ապաշխարության ավարտից հետո, երբ մենք ինքնակնություն արեցինք, մեր սխալների մասին մտածեցինք, այսօր փորձենք մեր կյանքի կատարելության մասին մտածել։ Սակավաթիվ եղան հարության հրաշքի ականատեսները։ Հետո Քրիստոս երևաց իրենց վարդապետի մահը սգացող աշակերտներին ու առաքյալներին։ Հարուցյալ Աստծուն տեսած վկաները թե իրենք վերափոխվեցին, թե ամբողջ աշխարհը փոխեցին։ Հուսահատված, հալածվող, երբեմն թերահավատ եւ ուրացյալ առաքյալները դարձան քրիստոնեության խիզախ ու անձնազոհ քարոզիչները։ Այդպես հարության հրաշքն ու Քրիստոսի վարդապետությունը տարածվեցին ամբողջ աշխարհով մեկ։ Քրիստոնյաներ դարձան նրանք, որոնք երբեք չէին տեսել Քրիստոսին ու նրա հարությունը, սակայն հավատացել էին ու իրենց հավատը փոխանցել սերունդներին։ Քրիստոնեությունը փոխեց մարդկության ընթացքը, հարության հավատը փոխեց եւ մինչեւ հիմա փոխում է մարդկանց։ Չպետք է հավատը զուտ պրագմատիկ գործնական հարթությամբ դիտել։ Սա շատ վտանգավոր է, որովհետև դուք գիտեք, որ մարդիկ անմիջապես եթե ինչ-որ մի բանի չեն կարողանում հասնել, դա ոչ թե փոխկապակցում են իրենց կյանքի, իրենց ապրելակերպի, իրենց մտածումների հետ, այլ ասում են, որ դե տեսնում եք, ուրեմն հավատը չունի այն ուժը, հենց հավատի ուժը նրանումն է, որ երևի թե ամեն ինչին համարժեք անդրադարձ է լինում։ Ես գիտեք ինչ կոչ կանեի, որ իսկապես մենք հավատանք եւ լինենք լավատես։ Հասկանալի է, որ մենք շատ բան ենք կորցրել եւ կորցնելու նաեւ վտանգի առջև ենք։ Մենք կարծես թե ուզում ենք վերաիմաստավորել այն արժեքները, որոնցով ապրում ենք, եւ թվում է թե դա միակ ելքն է անվերջ զիջումներով ինչ-որ մի բանի հասնել, իբրև թե հասնել գոյատևման այդպես չի։ Դա շատ մեծ խաբեբայություն է եւ մեծ սուտ է։ Նաեւ ինքնախաբեություն միգուցե, չգիտեմ։ Այ առաքելական Սուրբ եկեղեցու զավակ եմ, ոչ միայն ես ընտանիքս, ամբողջ հայ ժողովուրդը եւ այս տարիների, դառը տարիների ճանապարհը, որ անցնում ենք, եկեղեցին միշտ ուղեցույց եղավ մեզ առաջնորդությամբ շինարար կաթողիկոս ամենայն հայոց Գարեգին II։ Ես ուզում եմ առիթից օգտվել Սուրբ Զատիկի օրը ասել, որ երեք կրկնակի հպարտություն ունեցա, որովհետև Երուսաղեմում, երբ որ ուղիղ եթերով նայում էի կրակավառությունը Սուրբ Հարություն եկեղեցուց, տեսա ինչպես էին մեր հոգևորականները Արցախի դրոշը այդ եկեղեցում, Սուրբ եկեղեցում ուրեմն բարձրացրել եւ հասկացա, որ ամեն ինչ վերջացած չէ։ Հայ ժողովրդի պատմության մեջ ամեն ինչ շարունակական է եւ հույս ունեմ, որ հավատի վերադառնալով մեր ժողովուրդը կկարողանա հաղթահարել բոլոր դժվարությունները։ Շատերը շփոթաբար մտածում են հավատքը այն է, որ այստեղի հետ կապված չէ։ Միայն անդենական մի բան է, որ պիտի սպասես, երբ որ պիտի գա։ Ուրեմն մեր եկեղեցին մեզ ուսուցանում է, որ այստեղ պիտի ճաշակենք Քրիստոսին, այստեղ պիտի զգանք հավիտենության քաղցը, ինչ է քաղցրությունը, եւ հետո պիտի դառնանք իր աշակերտների նման, իր հետևորդների նման, նաեւ իր նմանողությամբ հարության զավակներ, հարություն առնող հոգիներ։ Ուրեմն այս հարության հաղթանակի տոնը այդ պատճառով ուրախության տոն է։ Այդ պատճառով մենք տոնախմբում ենք, ուրախանում ենք, իրար համբուրում ենք, շնորհավորում ենք, հաշտվում ենք իրար հետ, եւ մենք անելիք ունենք որպես քրիստոնյաներ։ Մեր անելիքը քայլելն է, մեր անելիքը, մեր թիկունքը, մեր ողնաշարը ուղղելն է։ Եթե մենք պիտի միշտ մնանք տկարության, թուլության, այսպես խեղճության մեջ, սա քրիստոնեության նման չի։ Սա չգիտեմ ով է այդպիսի քրիստոնեություն հորինել, բայց մեր քրիստոնեությունը, համաքրիստոնեական վարդապետությունը քրիստոնեության եւ հայ ազգի մաշկի գույնը քրիստոնեության պայքար ունի իր մեջ, վերականգնում ունի իր մեջ եւ վերածնունդ ունի իր մեջ։ Հարություն արդեն իսկ նշանակում է վերածնունդ։ Այսինքն Քրիստոս ինչպես վերածնվեց որպես Աստված, այդպես էլ մեզ որպես Աստուծո զավակներ տվել է այդ ժառանգության պատիվը, պարգևը, որ մենք էլ վերածնվենք այս երկրի վրա եւ այդ ճաշակով նաեւ հավիտենության ժառանգորդներ լինենք։
Մայրաթոր Սուրբ Էջմիածնի նորանորոգ Մայր Տաճարի խորանից Գարեգին II ամենայն հայոց հայրապետը զատկական իր պատգամը հղեց համայն հայությանը։ Վեհափառ հայրապետը հորդորեց մեզ որպես հարության շնորհի ժառանգորդներ նորոգ պահել հարության հավատը, միաբանվել հանուն արժանապատիվ կյանքի, ընդդեմ անարդարության, ատելության եւ թշնամանքի։ Նորին սրբությունը կոչ արեց տառապանքն ու կորուստները վերափոխել ազգային վերածննդի։ Անուն հոր եւ որդվո եւ ողջույն սրբո ամեն։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Քրիստոս հարյավ իմերելոց։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ի հայրենիս եւ իսպյուրս։ Քրիստոսի Սուրբ Հարության ցնցագին ավետիսով եւ աստվածային շնորհների հայցով բերում ենք ամենքիդ հայրապետական մեր սերը, օրհնությունն ու բարեմաղթանքները։ Փրկչի Սուրբ Հարության տոնը հռչակումն է մահվան հանդեպ կյանքի հաղթանակի։ Հաղթանակ, որի համար Աստվածորդին իր անձը զոհաբերեց։ Հաղթանակ, որը հաստատվեց որպես մարդկության հանդեպ աստվածային սիրո լուսաշող վկայություն։ Մեր Տերը հալածվեց, չարչարանքների ենթարկվեց, խաչվեց և մահը ճաշակեց։ Աստվածորդու անձնասոհության վշտագին իրողության հանդիման, ինչպես վկայում են ավետարանիչները, Տիրոջ աշակերտներին ու հետևորդներին համակեցին վհատությունն ու անվստահությունը։ Մահվան թվացյալ հաղթանակի տագնապի մեջ, սակայն մշտավար հույս, զորություն ու ոգեշնչում դարձավ Քրիստոսի թափուր գերեզմանից հնչող Սուրբ Հարության հրեշտակաձայն ավետիսը։ Չէ աստ, այլ հարյավ։ Այս ցնցալի ավետիսը արդարև հաղթերքն է Քրիստոսի փրկչական առաքելության։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս իր հրաշափառ հարությամբ կյանքն ազատագրեց մահվան շղթաներից, փրկության լույսը ծագեցրեց աշխարհում եւ իրեն հավատացողներին ժառանգորդ դարձրեց հավիտենական կյանքի եւ երկնքի արքայության, ըստ իր կենարար խոստման, ով հավատում է ինձ, թեպետ եւ մեռնի, կապրի։ Տիրոջ փրկչական առաքելությունը եղավ չարի դեմ բարու, խավարի դեմ լույսի, մահվան դեմ կյանքի պայքար, որ պսակվեց հարության փառապանց հաղթանակով։ Ուր է մահ քո հաղթությունը, ուր է գերեզման քո խայթոցը, քաջալերված բարձրաձայնում է առաքյալը։ Աստվածորդու հարությամբ աշխարհի առջև բացվում է հավիտենության եւ փրկության ճանապարհը, եւ երկրավոր իրականությունը սահմանավորից ընդարձակվում է դեպի անսահմանը, դեպի երկնայինը։ Սիրելի բարեպաշտ հավատավոր զավակներ, Քրիստոսի Սուրբ Հարությամբ հիրավի
վերափոխվում է մարդկության պատմությունը, բացահայտվում է կյանքի իմաստը, հարության շնորհը փրկություն է պարգևում բարի, արդար եւ հավատավոր կյանքի համար։ Տիրոջ հետևորդներին արժանացնում աստվածային առատ օրհնությունների ու բարիքների, ուրախակից դարձնում երկնայիններին եւ մասնակից հավերժական երանության անանց բերկրանքին։ Տիրոջ փրկարար կամքին հակառակ չար ու մեղսալի ընթացքը սակայն դատապարտություն է եւ հավիտենական պատիժ անվերջանալի տանջանքների մեջ։ Այսօր ցավոք ականատեսն ենք կործանարար դրսևորումների աշխարհի տարբեր կողմերում, որտեղ մոլեգնում են անարդարություններ, ատելություն ու թշնամանք։ Պատերազմն ու ավերածությունները, մահն ու սովը ասարսուր արհավիրքներ են սրբում, խեղում մարդկային կյանքեր, թշվառության մատնում բազմահազար ընտանիքների, քաղաքական, տնտեսական ու ռազմական հակամարտությունների հորձանուտում ոտնահարվում են ազգերի ու պետությունների իրավունքներ, անտեսվում խղճի եւ բարոյականության արժեքներ, ավերվում հոգևոր մշակութային համամարտկային ժառանգություն։ Այս փոթորկահույզ իրավիճակում տարապող մարդկությունը տենչում է խաղաղություն, փափագում աղետների ու բռնությունների ավարտ, համերաշխություն ու երջանկություն։ Աշխարհաքաղաքական ներկա տագնապալի զարգացումների պայմաններում ազգային ու հայրենական մեր կյանքը ևս գտնվում է լրջագույն հիմնախնդիրների առջև։ Անվտանգային մարտահրավերների հետևանքով ստեղծված բարկացությունը առավել ծանրանում է ներքին պառակտումներով ու ճգնաժամային նոր իրավիճակներով։ Մտահոգիչ են նաև մեր իրականության մեջ չդադարող մերժելի գործողություններն ու արշավները, ընդդեմ ազգային եւ քրիստոնեական մեր ինքնության ու անցյալի։ Հավաքական մեր հիշողության մեջ որպես բաց վերք է շարունակում մնալ 20-րդ դարասկզբին 110 տարի առաջ Օսմանյան կայսրությունում իրագործված հայոց ցեղասպանությունը, որի չփարատվող ցավը խորանում է այդ սոսկալի ոչրագործությունը կասկածի տակ դնելու կամ ժխտելու դատապարտելի փորձերով եւ աշխարհում տեղ գտնող նոր ցեղասպան գործողություններով։ Ոչրագործ այդ դրսևորումներից էր վերջերս մեր ժողովրդի նկատմամբ իրականացված եղեռնագործությունը, Արցախի բռնազավթումը եւ Արցախի մեր ժողովրդի բռնի տեղահանությունը հայրենի հողից։ Մենք, սիրելի ժողովուրդ հայոց, Տիրոջ հարության շնորհի ժառանգներն ենք եւ այդ անխախտ հավատով իզորու ենք մեր տառապանքներն ու կորուստները վերափոխելու ազգային վերածննդի, հավատարիմ մնալով տերունավանդ պատգամներին, անսակարգ սեր ու նվիրում դրսևորելով
մեր ժողովրդի եւ հայրենիքի հանդեպ։ Հայրապետական մեր հորդորն է ազգի շահը վեր դասել անձնական ու խմբակային նկրտումներից, պարտադրվող հայրենավնաս քայլերից, մերժենք մեր կյանքից կեղծիքն ու սուտը, իսպար հերովանենք ազգակործան բարքերն ու արարքները, մեր անցյալը պատմական հիշողությունները նսեմացնող ու արժեզրկող, մեր ապագան վտանգող խոսքերն ու գործերը, համախմբվենք մեր հավատքի, ինքնության, արժեքների, պատմության, մեր պետության և ապագայի համընդհանուր տեսլականի, այն ամենի շուրջ, ինչը նվիրական է, ինչը միավորում է մեզ ամենքիս, որպես ազգ ի Հայաստան և իսպյուրս։ Միաբանությունն է մեր ազգի հզորացման և արժանապատիվ կյանքի վերականգնման ամուր և հուսալի հիմքը։ Արդ, լինենք միաբան ու միասնական, համախոհությամբ և մեր ողջ ներուժի գործադրումով դիմագրավելու մեզ պատուհասած փորձությունները, ողբերգություններն ու դժվարությունները կդադարեն, եթե ապրենք հավիտենական կյանքի համար, ամեն ուր փրկչի օրինակով խավարի մեջ լինենք լույսի ջահակիրներ, լինենք մարտիկներ ընդդեմ անարդարության ու չարիքի, մեր ազգի ու հայրենիքի վերառնումը նաև իրական դարձնենք նոր զավակների ծնունդով և մատաղ սերնդի արժանավոր կրթությամբ ու դաստիարակությամբ, ապահովելով հայության հարատև ընթացքը դեպի գալիքի հուսառատ հորիզոններ։ Մեր ժողովուրդը, որ փրկչին ապավինած ավերներ ու նախճիրներ է հաղթահարել, չի կարող այսօր հանձնվել ու տրվել մահին, այլ պիտի լինի կրողը հարության հույսի ու շնորհի, աննկուն ոգով և անխախտ հավատով, միշտ ազդարարելով, Քրիստոս հարյավ իմերելոց։ Քրիստոսի հարության կենսապարգև այս ավետիսով մեր ողջույնն ենք բերում մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, Արամ առաջին Մեծիտան Ընկիլիկիո կաթողիկոսին, Երուսաղեմի հայոց պատրիարք Նուրհան arciepiskopos Մանուկյանին, Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Սահակ arciepiskopos Մաշալյանին, քույր եկեղեցիների հոգևոր պետերին, մաղթելով գահակալության արդյունավոր և արևշատ տարիներ։ Հայրապետական մեր օրհնությունն ու բարեմաղթանքներն են հղում նաև մեր Սուրբ Եկեղեցու ողջ հոգևոր դասին և համայն հավատավոր մեր ժողովրդին։ Տիրոջ սերը, օգնականությունն ու ողորմությունը թող պահապան լինեն ազգիս ու հայրենյաց։ Սուրբ Հարության այս լուսաշող առավոտ, սիրելի բարեպաշտ ժողովուրդ, աղոթենք միասին առհարուցյալ Քրիստոս, աշխարհի, մեր ժողովրդի և հայրենիքի խաղաղության, ապահովության ու անվտանգության համար։ Մեր հայցն է, որ հարության կենսանորոգ շնորհները
վերափոխեն մարդկության կյանքը բարությամբ, արդարությամբ ու համերաշխությամբ։ Թող աստվածային երկնարակ պարգևներով գոտեպնդվի մեր ազգը, հաղթահարի բոլոր արկան նեղություններն ու դժվարությունները եւ կերտի նորանոր նշանակալի ձեռքբերումներ իզորացում եւ իբարս մեր հայրենիքի եւ ի հավետ պայծառություն համայն հայության այսօր եւ միշտ եւ հավիտյանս ամեն Քրիստոս հարյավ իմերելոց Քրիստոս հարյավ իմերելոց Քրիստոս հարյավ իմերելոց Շնորհք եւ սեր Տյառն մերո Հիսուսի Քրիստոսի եղիցին ձեզ եւ ընդամենեսյան ամեն Պատարագից հետո ամենայն հայոց կաթողիկոսը տաճարում եւ տաճարի շրջափակում հավաքված բազմաթիվ ուխտավորներին օրհնություն բաշխեց։ Միաբանական թափորը նորին սրբությանն ուղեկցեց վեհարան։ Հերմինե Հակոբյան, Սուրեն Տեր Գրիգորյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։